հստակ բանի, ուրեմն Մոսեսի մաքրվելու օրենքները ուներ։ Բայց բավական ասում են, կարծում եմ, որ դու ավելի ճիշտ ձևով կարող ես ասենք այդ իրենց ասված, ասենք քահանան տանում էր, արյուն էր վերցնում, չգիտեմ, ինչ էր անում, հավ էին ուզում, աղավնի էին բերում, մեկը մորթում էին քսում էին, մեկը հավի վրա էին քսում, հավը բաց էին թողնում, այսինքն բաներ կային, որոնք ընդունված էր հրեական օրենքի համաձայն պիտի կատարվեին, որ մաքրման գործողությունն էր, և քահանան այդ քայլից հետո նոր միայն թուղթ էր տալիս, որ դու իրավունք ունես գնաս ժողովրդի մեջ շարունակես ապրել։ Գիտեք, հետաքրքիրն ինչ է, որ ամեն անգամ, երբ որ մենք հինգտականը նայում ենք, ես սա շատ տարածված թյուր կարծիք է, որ հինգտականը հին, հնացած, անիմաստ, ինչ-որ սիմբոլիկայի հետևից են ընկել, բայց այդպես, եթե լիներ, Քրիստոս չէր ասի, քննեցեք գրքերը և կտեսնեք, որ այս գրքերը իմ մասին են։ Այսինքն ինքը անշուշտ նկատի ուներ հինգտական, և դրա համար Մովսեսին նաև Ողոնո ավետարանում պիտի ասի, Մովսեսն իմ մասին գրեց։ Եվ այստեղ նույն ղեֆտացիս թուղթը հինգամատյան ամբողջությամբ մենք Մովսեսին ենք վերագրում, հենց իսկ ասենք աստվածաշնչային հիմքերով։ Ուրեմն, հետաքրքիր է, երբ որ բոլոտը պիտի գնար, և այստեղ շատ կարևոր բառ է մաքրվել, Տեր, եթե կամենաս, ոչ թե ես կբժշկվեմ, այլ կմաքրվեմ, բառն էր բոլոտը, և Քրիստոսի պատասխանը նույն էր, կամենում եմ մաքրվիր, որպեսզի մաքրվես, պիտի գնար ղեվտացու քահանայի, հինգտականյան քահանայի մոտ, և առաջի գործը, որ պիտի աներ, պիտի վերցներ փայտ, երկու աղավնի, մեկին պիտի մորթեր, մյուսին, որ կենթանի էր, պիտի թաթախեր այդ մորթվածի մեջ, և փայտի հետ միասին արձակեր, թրչեցներ։ Եկեղեցու մեծագույն հայրերից մեկը, Գյուրեղ Ալեքսանդրացին, որ քրիստոսաբանական ամենակարևոր դեմքերից մեկն է հանդիսանում, 4-5 տարեր իրականում հետևյալ ձևով է մեկնում, որ քանի որ ամեն ինչ ի վերջո ասված էր Քրիստոսի համար և Քրիստոսի, որտև միշտ, եթե հիշում ենք, Քրիստոս քնեց է գրքերից բացի, գրված է եղավ, գրված է եղավ, գրված է եղավ, մարգարեությունը կատարվեց, խաչելությունից միջև վերջ, երբ որ վերջում ասեց Հովանու մեջ, ամեն ինչ կատարվեց։ Սա ցույց էր տալի հրաշալի Քրիստոսի զոհաբերումն իբրև մարդ, իբրև աստվածամարդ իրականում, իբրև Քրիստոս անձ, որտեղ մենք չենք ուզում բաժանել ոչ մարդկային, ոչ աստվածային բնությունները, և նաև այն, որ ինքը այդ արյունոտ Քրիստոսը խաչով, փայտով, որը որ խաչը պիտի խորհրդանշեր, թրջեց, բարձրացավ, մեզ հարության ուժը պարգևեց։ Եվ սա, երբ որ հոգևոր առումով պիտի բերենք, պիտի տեսնենք, որ այս մաքրվելու գաղափարը, ինչպես որ դուք, ասենք, տատիկների հետ կապեցիք մեծահասակների, այսօր հենց այստեղ է։ Քրիստոս նաև այս առակով, որտեղ մենք ամեն անգամ փորձում ենք հոգևորը տեսնել այս առակի, մեզ ցույց է տալիս մեր հոգեկան մաքրության վիճակը։ Մարդ առերած առանց Քրիստոսի դատապարտված էր մեղքի, չարչարանքի ու մահվան, ինչպես որ ես խոսքի սկզբում ասեցի, մեղք, չարչարանք, մահ, և միայն Քրիստոսով էր, որ և մեղքը, և չարչարանքը, և ամենակարևորը մահը պիտի լուծվեր Քրիստոսի կամքով, և այդ կամքը մեր կամքին համահունչ պիտի լիներ, որտեղ կամենում եմ քո կամքն ու իմ կամքն իրար հետ եղավ, և դրա համար վերջում պիտի ասի, թող քո կամքով լինի քեզ, չէ՞, շատ-շատին մոտ, ուրեմն տեսեք, որ այս կարևորագույն հանգամանքը մենք իբրև մարդիկ, ինչպես որ հռոմեացիս թուղթը պիտի ասեր 3-ից սկսած, մեղքի մեջ մահացած ենք, Քրիստոսով պիտի միայն կարողանայինք մաքրվել, և հենց այս մաքրություն բառն էր, որ Քրիստոս շեշտում էր, և նաև մտնենք նոր աշխարհ մարդկանց մեջ ու դառնանք մաքրված, և ինչ արեց անձը, գնաց ու Քրիստոսին քարոզեց, քարոզենք իրեն։ Եվ չվախեցավ։ Անշուշտ։ Փոխանակ առաջինը գնար քահանայի մոտ, որպեսզի այդ թույլատրությունը ստանա, որ ինքը մաքրված էր և ժողովրդի մեջ մտներ, այնքան համարձակությունը ստացավ, որ մաքրվելուց հետո ինքը լրիվ մաքուր, որ չվախեցավ մտնելու ժողովրդի մեջ և քարոզելու Քրիստոսին և իր անունը համբավը տարածելու։ Իսկ այսօր մենք վախենում ենք շատերս, կարծում եմ, այո, ինչ է կարծում։ Վախենում ենք, որովհետև հակառակորդ հալածանք չկա, հակառակորդ հիվանդությունները կարողանում են այս զարգացած ժամանակաշրջանում շատերը բուժվեն, 90% բուժման ենթակա են, բայց նորից մարդիկ խաչ անելու են վախենում, վախենում են Քրիստոսը դավանելուց, կարծում են, թե դա ամոթ է, կամ չգիտեմ, իրենց ինքնությունը բացահայտելու անհրաժար են զգում, ես շատ անգամ նկատել եմ, մարդ ուզում է խաչ անի, վախենում են, այ մեջ չորսվում է, թե ումից է վախենում, չգիտեմ, որովհետև Քրիստոս ասում է, եթե ասված քեզ հետ է վախենալու, ինչ ունես,
լույսն է քեզդ։ Այո։ Լույսը քո մեջ է։ Ինչից պիտի դողաս։ Երբ որ արդեն քո ուժը ներսից գալիս է, դեմքիդ պայծառությունը քո ներսից է գալիս, վախենալու ոչ մի բան չունես։ Ինչի՞ նույնը այս բորոդը առանց վախենալու, առանց ստանալու քահանայի թույլտվությունը գնաց, որովհետև վստահ էր, որ Քրիստոս իրեն ուժ եւ հույս տվեց։ Որ գնա հանգիստ, ագարակ որ ասես գնա ցույց տուր, որպեսզի ապացույց լինի քո ձեռքդ, որ ես բուժել եմ քեզ։ Միայն քահանան կարող էր այդ ապացույցը տալ, իր ասելով չէր լինի այդ բորոդը։ Բայց ագարակ դրան նա գնաց քարոզելու, ասելով որ այս մարդ ինձ բուժեց։ Ինչ-որ հենց ինքը հրաշքն էր։ Այո։ Որովհետև չբժշկվող հիվանդությունը, որ շատ բացառիկ դեպքերում էր միայն բժշկվում, օրինակ տվյալ դեպքում Մարիամի պարագան կար, որը որ Մովսեսի եւ Ահարոնի քույրներ ինքն էլ ժամանակար բորոդությամբ հիվանդացա, որտեղ Մովսեսի դեմ չարաբանեց։ Մեկ շաբաթով հիվանդացա, բուժվեց։ Սենց բացառիկ դեպքեր կային եւ դրա համար օրենքը կարխեվտացի 14-ում, եթե բուժվի ինչ էտապներ եւ շատ հետաքրքիր ու երկար են, եթե կուզենք արդեն անձինք իրեն կտեսնեն։ Նույնը դրդա թակավոր եղավ Գրիգոր Լուսավորչին, որ խորբիրապի բանդը գցեց, դրանից հետո հիվանդացավ, խոզի ականջներ ունեցավ, ընկավանդարները մոլագարի պես եւ այլն։ Բայց Գրիգոր Լուսավորչին ինքն բուժեց։ Ճիշտ ասենք, պատմության ընթացքին եղել են մարդիկ, որոնք այդ սրբերի նկատմամբ լավ վերաբերմունք չեն ունեցել, աստված իրենց պատժել է, որպեսզի գիտակցեն ու հասկանան, որ այս մարդը ընդրված է եւ դու նրա ճանապարհով գնաս ճիշտ ուղու վրա կլինես։ Եվ ամենակարևոր պահը դերեր, քանի որ ժամանակը քիչ է, դուք հետաքրքրորեն շեշտեցիք, որ վստահաբար բորոդը պիտի հեռու մնար Քրիստոսից եւ հեռվից խնդրեր, դրան հակառակ Քրիստոս մոտեցավ, երկարեց ձեռքը դիպցրեց, որը որ օրենքին հակառակ էր ի վերջո, բորոդին չես կարող կպնել։ Եվ ասեց կամենում եմ։ Վստահաբար 10 բորոդներին օրինակ հերվից ասաց՝ վերանացի։ Եվ նրանք գնացին, միայն մեկը վերադարձավ շնորհակալություն հայտնելու, այս մասին կխոսենք հստաբար։ Սրան ձեռքով կպավ։ Ցույց տալու համար, որ սրբությունը չի վարակվում, այլ սրբությունը բուժում է։ Եվ սա ուզում եմ ուղղակի կապեմ մեր հաղորդության հետ, երբ որ գալիս են մարդիկ Քրիստոսի ճշմարիտ արյունը ուտելու, ճաշակելու ավելի շուտ ու այսպես վախենալով հիվանդություններից, գիտեք, ձեռքից մեջ դրեք կամ այս մարդը վերանալու է։ Սենց արեք։ Թերահավատ մարդիկ են այն։ Թերահավատությունը եւ սխալ մոտեցումը Քրիստոս, երբ որ ձեզ դիպում է, ձեզ պիտի մաքրի, ոչ թե ձեզ պիտի վարակի։ Եթե հավատքով 13 տարի հիվանդ էր, միայն քաղանցքին կպավ զգեստի եւ հավատաց, որ կպնելով կարող է բուժվել, հասկացաք, որ մնաց, որ ասենք Հիսուսին արդեն դիպավ։ Այո։ Երկար է այս պատմությունը, բայց ասենք, որ այս երբ որ քահանան թույլատրություն տալիս էր, դրանից բացի մաքրվելուց լվանալուց հետո 7 օր պետք է նույն հիվանդը դեռևս առանձության մեջ մնար, մինչև որ լրի ամբողջությամբ ստուգեին, տեսնեին նա իրապես մաքրված է, որ նոր թույլ տային մտնել ժողովրդի մեջ։ Ուրեմն աղոթքով փակենք այսօրվա մեր հաղորդումը, անհոր իբրտվոյի ոգուսով ամեն։ Բարքեւիչ ողորմության, բարքեւիր ինձ ուղափար հավատքով եւ բարի գործով։ Եվ քո Սուրբ Մամնի եւ Արիան հաղորդությամբ գալ դեպի քեզ եւ ողորմիր քո արածներին եւ ինձ բազմամեղից։ Ամեն։ Ամեն։